Մենք շարունակում ենք պահպանել շաբաթվա սկզբում արձանագրված զգուշավոր լավատեսությունը, մանավանդ որ նոր բուժվածների թիվն էլ 24 է, և մենք առաջիկայում նաև սպասում ենք բուժվածների թվի որոշակի աճ, նաև մեկուսացումից դուրս եկած քաղաքացիների որոշակի աճ։ Գործադիրի նիստում հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որից հետո նաև ընդգծեց. Վաղը պարետատանը կքննարկեն հետագա անելիքները, թե երկու շաբթի օրվանից ինչ կարգավորումներ պիտի գործեն, իսկ մինչ այդ պիտի ստեղծենք 1000 օրը 1000 թեստի հնարավորություն։ Առաջին փուլում հնարավոր է, որ այդ թեստերի թիվը 1000 չհասնի, որովհետև այնուամենայնիվ քննարկումների արդյունքում եկանք այն եզրակացության, որ պետք է ցուցում լինի, այսինքն ուղղակի մարդկանց առանց որևէ չափանիշի հրավիրել և տեստավորել, դա ուղղակի կլինի ժամանակի և ռեսուրսի անիմաստ կորուստ։ Ցուցումով, բայց այնուամենայնիվ բոլոր բուժաշխատողները և թոկաբորբով հիվանդներն ապրիլի 10-ից կթեստավորվեն։ Սրանից բացի կառավարությունը հաստատեց կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 10-րդ ծրագիրը։ Այս փաթեթով էլ կաջակցեն միկրոբիզնեսին։ Տնտեսվարողների թիվը մոտ 6000 է, միանվա կաջակցության առավելագույն չափը 136000 դրամ։ Այն անձիկ, ովքեր 2019 թվականին հանդիսացել են ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ, երկրորդ այն անձիկ, ովքեր 2019 թվականին չեն հանդիսացել անհատ ձեռնարկատեր, այսինքն անհատ ձեռնարկատեր չհանդիսացող այն ֆիզիկական անձիկ, ովքեր ինքնազբաղված անձանց հարկային արտոնությունների մասին օրենքի տեսանկյունով ներկայացված են եղել արտոնագիր, կամ ինչպես մենք ենք ասում, հարկային օրենսդրության առումով հանդիսացել են ինքնազբաղված անձինք, և այն անձիկ, ովքեր չեն հանդիսանում ինքնազբաղված անձիկ, չեն հանդիսացել ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ, 2020 թվականի հունվարի 1-ից հետո ներկայացրել են միկրոձեռնարկատիրության սուբյեկտ հանդիսանալու վերաբերյալ հայտ, իրենք անհատ ձեռնարկատեր չհանդիսացող ֆիզիկական անձ են, և 19 թվականի ընթացքում որպես անհատ ձեռնարկատեր չեն եղել հաշվառված։ Անկախ այս շահառուների ստացած աջակցությունից, այն անձինք, ովքեր 2020 թվականի ապրիլի 1-ի դրությամբ ունեն ներկայացված հսկիչ տրամարկղային մեքենաների ձեռքբերման հայտ, սակայն դեռևս ակտիվացված նոր սննդի մեքենա չունեն, նույնպես միանվակ աջակցություն կստանան, իսկ ծրագրից չեն կարող օգտվել հետևյալ անձինք. Ովքեր ունեցել են, ունեն երկու և ավելի աշխատակից, այն տրամաբանությամբ, որ այդպիսի շահառուները արդեն իսկ հանդիսանում են 5-րդ միջոցառման շահառու։ Ամենօրյա մոնիթորինգի արդյունքում շուկաներում այսօր արդեն դիտվում է գների նվազման որոշակի միտում, այն համեմատած ոչ թե փետրվար ամսվա հետ, այլ մարտ ամսվա բարձրացված գների։ Օրինակ շաքարավազը այս տարվա փետրվարին եղել է 230 և ապրիլի 8-ի դրությամբ դարձել է 255 դրամ, սակայն 2018 թվականի նույն ժամանակատվածում 1 կիլոգրամ շաքարավազը արժեցել է 338 դրամ։ Այս թվերը ցույց են տալիս, որ շուկայում իրապես կա մրցակցություն և ամենաբարձր կենտրոնացվածություն ունեցող շուկաներում, որտեղ խաղացողների թվաքանակը քիչ է կամ մասնաբաժինը 1-2 խաղացողի շատ մեծ է, բավականաչափ աճել է մրցակցությունը, և այս մրցակցության արդյունքում կարծես թե օգտվում է սպառողը։ Գեղամ Գևորգյանը նաև նշեց, որ հարուցված վարույթներ ունեն և գործընթաց են սկսել մի շարք շուկաներում։ Արտակարգ դրության ժամանակ իրավախախտումները հանձնաժողովի կողմից կդիտարկվեն որպես ծանրացնող հանգամանք և պատասխանատվության կենթարկվեն։ Եթե հանկարծ մենք, օրինակ, այդպիսի կոչեր են հնչում, եթե հանկարծ մենք փորձենք արհեստական միջամտություն անել գների նկատմամբ, մենք շուկայում կունենանք դեֆիցիտ, որովհետև ուղղակի մարդիկ գործարաններ կդադարեն ապրանքներ ներկրել, եթե դա իրենց ձեռնտու չլինի այդ գործունեությունը, և այստեղ կա այդ երկու եզրը, առաջինը, որ արհեստական միջամտություն չլինի, և երկրորդը իրավիճակից գերշահույթներ ստանալու երևույթներ չլինեն։ Վարչապետը գյուղատնտեսական աշխատանքների սեզոնով պայմանավորված կարևորեց նաև դիզվառելիքի շուկայում նկատվող աննախադեպ գնանկումը։ Ալինա Սիմոնյան, Երկիրն Այսօր։